Խնդրեմ։ Միտիկին Մինասյան, դուք նշում եք, որ տարիներ շարունակ ձեր գրասենյակի գործառույթը մնացել է նույնը։ Այդ դեպքում այս ապելության արշավը ձեր գրասենյակի նկատմամբ ինչով է պայմանավորված, կնշեք։ Կարող եմ խնդրել ներկայանայինք։ Տիրուհի Բայբուրդյան, Նոր Հայաստան հեռուստաընկերություն։ Շնորհակալություն։ Գիտեք, այս հարցը հնչեց նաև համարյա 1 տարի առաջ, մի քիչ կարող է պատահի, ավել 1 տարի առաջ այս նույն տեղը, այդ հարցի պատասխանները ինձ թվում է, և ես շատ ուրախ եմ, որ նաև պարոն վարչապետը դրան անդրադարձավ, ինչ որ չափով մենք շատ ենք իհարկե այս հարցին առերեսվում այս հարցի հետ, թե ինքներս ենք մտածում, մեզ համար պատասխանը մի քանի հարթության մեջ է։ Դա այն է, որ մեր հնարավորությունները որևիցե, ինչպես նշվեց, թե Դավիթը ասեց, թե ես փորձեցի բացատրել, ոչ ժողովրդավար, ավտորիտար, համարյա բացարձակ համակարգի հանդեպ կոնտրոլ ունեցող կառավարման դեպքում հնարավորությունները մեր հիմնադրամի փոփոխություն անելու, փոփոխություն պահանջելու շատ ցածր էին, զրոյին համարյա մոտ։ Եվ ապելության կամ զրպարտելու կար, որովհետև այն քիչ դեպքերում, երբ մեր մասին մամուլը խոսում էր բացառապես բացասական երանգներով, բայց համենայն դեպս անդրադառնալու այդքան մեծ կարիք չկար, վտանգ չկար։ ժողովրդավարական երկրում, մանավանդ մի երկրում, որտեղ այն ամենը, ինչ քաղ հասարակությունը, մեր գործընկերները և մենք պահանջում էինք տարիներ շարունակ, 11-ներ կարելի ասել, դարձավ 800 հազարի, 1 միլիոնի պահանջ փոփոխություն անելու հնարավորությունը, ժողովրդավար լեգիտիմ կառավարության, ակնհայտորեն այդ արժեքներին դավանող կառավարության դեպքում դառնում է շատ մեծ։ Ռևանշը դառնում է անհնար։ Ինչա պետք անել, պետք է այդ ժողովրդի վստահությունը խալխլել, պետք է բացատրել, որ ով եք դուք, այդ դուք եք արել, չէ, այդ ինչ-որ մեկը, ինչ-որ որտեղից, ինչ-որ մի բան արել է, և էլ ավելի լավ թշնամի գտնելը, գտնում են ինձ թշնամի, սերմանում ես վախ, և դա է, որ արվում է, և այսօր մենք դիմում ենք ձեզ չներգրավել այդ իսկապես հակապետական, հակահայկական, հակահեղափոխական այս գործունեության։